Կարո՞ղ է մարդը սիրել երկուսին միաժամանակ։ Սա այն հարցերից է, որի շուրջ մարդիկ ամենաշատն են վիճում։ Մեկը վստահ ասում է, եթե իսկապես սիրում ես, երկրորդ մարդ չի հայտնվի։ Մյուսն էլ կյանքում գոնե մեկ անգամ հայտնվել է այսպիսի իրավիճակում, որտեղ սերը բաժանվել է երկու տարբեր մարդկանց միջև, որովհետև երբեմն սերը տարբեր ձևեր ունի։ Մեկ մարդու հետ դու քեզ հանգիստ ու ապահով ես զգում, նրա կողքին կյանքը կայուն է, կանխատեսելի, առանց ավելորդ դրամաների։ Իսկ մյուսի հետ ամեն ինչ լրիվ հակառակն է։ Ամեն հաղորդագրությունից սիրտդ արագ է խփում։ Ամեն հանդիպումից հետո երկար ժամանակ չես կարողանում հանգստանալ։ Ու թվում է, հենց նա է այն մարդը, ով քեզ կենդանի է զգացնում։ Ու ամենաբարդը հենց այստեղ է սկսվում։ Ինչպե՞ս հասկանալ, որն է իրական սերը։ Այն, որտեղ խաղաղություն կա, թե այն, որտեղ էմոցիաները երբեք չեն ավարտվում։ Հետաքրքիրն այն է, որ շատ մարդիկ ընտրում են ոչ թե նրան, ում ավելի շատ են սիրում, այլ նրան, ում կողքին իրենց ավելի ընդունված, հասկացված ու իրենց տեղում են զգում։ Որովհետև ժամանակի ընթացքում հասկանում ես, սերը միայն ուժեղ զգացմունքները չեն։ Սերը նաև այն մարդն է, ում հետ դու կարողանում ես լինել իրական, առանց դեր խաղալու։